Ակբա բանկի բաժնետոմսերը ցուցակվել են Հայաստանի ֆոնդային բորսայում։ Մենք խփեցինք զանգը եւ հայտարարեցինք Ակբա բանկի բորսայում, ուրեմն բաժնե տոմսերի գնանշման մասին, այսօր կարծում եմ պատմական օրա թե բանկի համար, պատմական օրա թե բանկի բաժնետերերի համար եւ իհարկե պատմական օրա նաեւ ինչի՞ չէ, նաեւ Հայաստանում գործարար աշխարհի համար։ Արդեն քաղաքացիներն ու գործարար աշխարհը կարող են գնել Ակբա բանկի ցուցակված բաժնետոմսերը։ 2021-ին բանկը իրականացրել էր 500 000 հատ բաժնետոմսի հրապարակային տեղաբաշխում ընդհանուր 7.5 միլիարդ դրամ ծավալով։ IPO-ի, այսինքն բաժնետոմսերի թողարկումը եւ առաջնային տեղաբաշխման փուլը հաջողությամբ ավարտեցինք, ունենք 5270 բաժնետերեր։ Եվ իհարկե վերջին փուլը դա բորսայում ուրեմն գնանշումներ, որի գործընթացը այսօր մենք հզդարարեցինք։ Բանկի բաժնետոմսերն ընդգրկված են ֆոնդային բորսայի ամենակարևոր ահարթակում։ Ակբա բանկը իրականում ամենա լայն շերտերով ներգրավված, գումար ներգրաված ընկերությունն է, բանկն է կարելի ասել, որ իր առաջնային տեղաբաշխումը տևեց մի քանի շաբաթ։ Իր առաջնային տեղաբաշխումը իրականացվեց հատուկ տեխնոլոգիաների միջոցով, on-line հարթակի միջոցով, իրենց բանկային ծրագրի միջոցով էլ, եւ շատ մեծ քանակի ներդրողներ ներգրավեց շատ կարճ ժամանակում։ Կարելի ասել, սա ինքը հաջողություն է Հայաստանի կապիտալի շուկայի համար։ Միակ ընկերությունը նաեւ, որ փորձեց ոչ միայն առաջնային տեղաբաշխումով իր գործը վերջացնել, այլ նաեւ փորձում է մտնել երկրորդ որպես բանկ, որպես բրոկեր, փորձում է երկրորդային շուկայում էլ ձևավորել ակտիվություն, աշխուժություն, որպեսզի երկրորդային շուկայում էլ լինեն առաջարկ եւ պահանջարկ։ Հակոբ Անդրեասյանի խոսքով, սա հնարավորություն է տնտեսության մեջ նոր ներդրումներ գրավելու եւ տնտեսության աճին մասնակցելու համար։ Կուզենամ, որ մեր օրինակին հետևեն շատ ընկերություններ, որովհետեւ բորսայում պետք է շատ լինեն մեր նման ընկերությունների, բաց բաժնետիրական ընկերությունների բաժնետոմսեր, որպեսզի նաեւ հետաքրքիր լինենք մենք ընդհանուր առմամբ դրսի ներդրողների համար, կարծում ամենալավ ճանապարհը, որպեսզի մենք Հայաստանում ներդրումներ ապահովենք կոնկրետ հասարակական, դա բորսայի միջոցով բաժնետոմսերի ձեռքբերումն է։ Ակբա բանկի բաժնետոմսեր գնելու համար կարող եք մոտենալ բանկի ցանկացած մասնաճյուղ կամ բրոքերային ծառայություններ մատուցող այլ կազմակերպություններ։